Հայաստանի Հանրապետությունում Ադրբեջանի հետ ամենաերկար սահմանը հենց այստեղ է, Շամշադինում, ձգվում է 148 կիլոմետր։ Սահմանամերձ գյուղերի յուրաքանչյուր բնակիչ սահմանապահի հոգեբանությամբ է ապրում։ Բարի լույսը սկսվում է դեպի սահման ներն ուղված հայացքով։ Սահմաններում գրեթե ամեն օր հնչող կրակոցները չեն վախեցնում։ Սովորական, բայց ոչ միևնույն են դարձել։ Արձակված ամեն կրակոցը հիշեցնում է, պատերազմը չի ավարտվել։ Զինադադար է։ Մովսեսն է, Շամշադինի սահմանապահ գյուղերից մեկը։ Ադրբեջանի հետ սահմանի երկարությունը 27 կիլոմետր է։ Թշնամուն այսքան մոտ ապրելը Մովսեսիներին չի վախեցնում։ Հայրենի հողն իրենց է վստահված, եթե սահմանամերձ գյուղերը դատարկվեն, սահմաններն աստիճանաբար կսեղմվեն, թշնամին ավելի համարձակ կդառնա։ Այս հարմար կռիվը չի պրծել, հլա ուրա քանի թուրքը կա, կռիվը միշտ կա ու կա։ Ես կուզի, որ իմ ժողովուրդը ոչ թե քո չեն ստիհը, փախչեն, օրոտարափերը փող աշխատեն, այլ իրանց երկրում ծաղկեն, ծլեն, հայրենիք աշխարհիս ամենաթանկ բանն է, քիչը, մորից, ծնողից, ուրեխեքից, ու երբ մարդ տենց կմտածի, իրան հայրենիք կծաղկի։ Կրվել եք, այս հարցը Մովսեսի տղամարդուն կարող եք չտալ։ Մովսեսում չկրված տղամարդ չկա։ Հարցը նույնիսկ վիրավորական է հնչում։ Ինչպես կարող էր Մովսեսին չկրվել, եթե թշնամուց մի քանի մետր հեռավորության վրա է ապրում։ Տասելու բանա ամուտեն հային, որ կռիվը լի ու չքնա, ոնց կլիտե բան։ Հայը ժամանակն ա մտածի, Քաջազունի մի լավ խոսք ունի, ասում ա, երբ հայը հայ ազգը մի օր մտածի մեռնելու մասին, մյուս օրը կապի արքայության մեջ։ Ինչ ա թուրքի արժանքը թշան, որ տարիներ շարունակ մեզ կամ կտորել ա, կամ խեղճացրել ա, կամ մսեմացրել ա։ Հայը պետք է միշտ մտածի դուխը, որ ինքը տարի սաղ հողերը մեռնա, իրանցը չի։ Վտանգին այսքան մոտ ապրելուց չեն դժգոհում։ Դիրքերում կանգնած զինվորների հետ միասին իրենք էլ են սահմանապահ, լավ են հասկանում, բայց հաճախ իշխանավորներից վիրավորվում են։ Մովսեսն ու հարևան Բախտակից գյուղերը ոչ միայն Շամշադինի, այլև ողջ Հայաստանի դարպասն են։ Ես մենակ մի բան կխնդրեի, որ բոլոր սահմանային գյուղերի ապրողներին, անկախ Խերանից, այն գյուղի մարդ չեմ ասում, բոլոր գյուղերին, հանի հարկային դաշտից, դամի արտոնել առավելություն, որ ախպեր համ գյուղի տակին ապրում ես, ամեն օր համարյա մարդիկ հրաշքով պրծնում են վայից, ամեն օր, հողերի 90%-ը չի մշակում, որովհետև ի՞նչ մշակեն գնդակի տակ, հեշտ ա, ու այդ գնդակի տակ մշակողից էլ հողի հարկ ես ուզում։ Թուրքը վառեց կոմբայնը գնդակով պաժար տվավ, երկու տարիա կոմբայն չունեք, ճամփայինք պահում, թե որ փողոսը կգա, կողքի գյուղինը կպրծնի, չի պրծնի, կոմբայնավառն էլ, որ կողքի գյուղից գալիս ա, վախմ ա գնդակի տակ, թողմ ա, կոմբայնը գնեմ, ասում է, այ ախպեր, ես քո հողը ոնց ռիսկ անեմ, իմ կյանքից թանկ չի։ Կռվի ժամանակ գյուղի սահմանները հենց իրենք Մովսեսցիները պահեցին։ 18-ից 54 տարեկան բոլոր տղամարդիկ զինվորագրվեցին այս պայքարում։ Այս բարձունքից պարզորոշ տեսանելի են սահմանները։ Դրա համար էլ գոյամարտում ունկասների հիշատակին նվիրված խաչքարը հենց այստեղ է տեղադրված։ Հիմնականում երևի որ ասենք պատերազմի տարիներին գյուղացի մնացին գյուղում, դրա համար կարողացան պահեն։ Դենց ա չէ, եթե հետ ես նայեմ, հետևիդ մարդ կա, ուրեմը մնամ ես, եթե տեն մեզ մարդ չկա, արդեն անի մաստալին։ Հենց որ ժողորդու սաման պահողները ենց որ իրա հետ էին, տարբերություն չկար, սամանը կանես, թե գյուղում մնաս, հետ կապը ուժեր։ Արթուր Բադալյանը բարձրությունից նայում է սահմաններին ու ողջ գյուղին։ Հայացքն իր փոխարեն ամեն ինչ ասում է։ Այս հողի ու այստեղ բնակվող մարդկանց համար կարելի անգամ 100 անգամ կռվել ու 100 անգամ զոհվել։ Հայրենի գյուղը ուրիշ է, կարելի է քչով բավարարված։ Ոչ պարտադիր չի վիլայի մեջ ապրես կամ եսիմ ինչ մեր ապրես, կարևորը նա որ դու Հայրենի գյուղի վրա ես, ոտքերդ ամուր, ասենց ու հողն ես նա։ Սահմանել միշտ աչքի առաջ։ Սա գյուղի սահմանին ամենամոտ բնակելի տունն է, այստեղ 6 մարդ է ապրում, տիկին Քնարիկը, ամուսինը, որդին, հարսը և 2 թոռները։
Ապրում են ամենօրյա վտանգի վախը սրտերում, միշտ պատրաստ հագստոցում ապաստան գտնելու։ Այս տանը կրակոցները ոչ միայն լսվում են, այլև դիպչում այգու ծառերին, տանիքին։ Մեր տները պուկիլի չիք հեմատախտանամ, քաղաք տխտնեմ, ընդի ապրեմ, մի պյանչի դորը քինամ բատան ջոլեմ, իրե քարկնալ հիմնդացել եմ ես, որ չեմ քաշել ու ես ստեղ։ Դեմ ինչ անենք, գիտենք, որ կրակոց կլի, կռիվ կլի, էտա էլի մեր կյանքը, ցավը տանը, Մարիանա ջան, էտա մեր կյանքը։ Կռիվնին սկսվելա ես ինձ պահիլով, ես սենյակը կցիլով, ես աղջիկը ես կողքից փոքր թորը որ բարձրան մավի միրև, մի հետ ուժեղ ենք հանկրակոցը, ռախս լխլխոցը ընգյավ, ասաց մամա, տատիկ ջան, ես էլ դվերըմ չեմ, ասի դվեր ես, ոչ էտի կարավաթի տակը մտի, հա, որ հետ է եկել ասնարի էտ տվել դրնովը, էտ հետերի դարպասովը, մտել ես էտ հերես նշած կտամ, էտ յոմ մտելա երորդ պյանը մը կանգնել, երորդ տրա միջին, էտ գյուլն է, մեծ հեյվարա գյուլն է, ցավը տանամ, էղոլիցի եկավ, որ գդացի պերախես տուշ շախտմավ։ Մովսեսը թողնելու և հեռանալու որոշում կայացնելը հեշտ չէ։ Հայրենի գյուղում իրենց ձեռքերով ու քրտինքով տուն են կառուցել, պտխատու այգի հիմնել, ինչպես մի կողմ թողնել այս ամենը, ինչպես հեռանալ հարազատ մարդկանցից։ Տիկին քնարիկը ցույց է տալիս այգում նետված ու պայթած արկը, հետո մի բաժակ սառը ջուր է հրամցնում։ Այսքան համեղ ու սառնորակ ջուր միայն մեր գյուղում կա, հպարտությամբ ու ոգևորությամբ է ասում, հետո ցույց է տալիս այգու ներքևով հոսող Տավուշ գետը։ Ասում է, սա այն գետն է, որ գնում թուրքերի մոտ է հասնում, մեր անեծքն ու ցավը տանում։ Հետո էլ ավելացնում, որ նույնիսկ երբ Դոնեցկ ֆորտ մոտ է գնում, գիշերները քնել չի կարողանում, իրենց գետի քչքչոցն է կարոտում այգին գյուղացիներին։ Սեսը 5 գյուղ է։ Ասում են, թե այստեղ առաջին դպրոցը հիմնադրվել է դեռ 1852-ին։ Ինչու է Մովսես կոչվել, տարբեր պատմություններ են պատմվում։ Մեկն ասում է, թե լեզգիների հրոսակախմբերի հարձակման ժամանակ բոլորը փախչում և թաքնվում են։ Չի փախչում միայն քաջ ու հաղթանդամ Մովսեսը, ով ընտանիք է կազմում, կառուցում գյուղի առաջին տունն ու դառնում նոր բնակավայրի հիմնադիր։ Ճշմարիտ է սա, թե ոչ, հայտնի չէ, բայց այն, որ Մովսեսցիներն այսօր էլ իրենց հնարավոր անվանադիր նախնուպես պայքարող և անդրդվելի են, իրենց հողն ու տունը ոչ մի դեպքում չլքող, անվիճելի է։ Գյուղի Մովսես կոչվելու այլ մեկնաբանություններ էլ կան։ Ավելի քան 34 տարվա վաստակաշատ ուսուցիչ, պատերազմի տարիներին շտաբի պետ ծառայած ընկեր Անդրեասյանը հիշում է պատմություններից մեկը։ Իմ հորից լսել եմ, որ Մովսես անունով մի երիտասարդ է եղել շատ շուտվանից, իմ հերն էլ 100 տարեկան հասակում այդ բանին պատմելա։ Ուզում ասեմ, որ իմ հերը գյուղի անցուդարձը շատ լավ տեղ եղել։ Ենթադրվում է, գյուղը հիմնադրվել է 18-րդ դարի վերջերին, ավելի ստույգ 1780-ին, երբ Արցախից 4 ընտանիքներ եկել և այստեղ բնակություն են հաստատել։ Աշխատասեր Մովսեսցիները կարճ ժամանակում գյուղը շեն բնակավայր են դարձրել։ Հաղորդման հովանավորն է Farm Credit Armenia Universal վարկային կազմակերպությունը։ Աննախադեպ առաջարկ ֆերմերներին և կոոպերատիվներին։ Farm Credit Armenia վարկային կազմակերպությունը առաջարկում է լիզինգով ձեռք բերել 25, 28, 40, 50, 80 և 90 ձիաուշեզրությամբ YTO ֆիրմայի տրակտորներ և գյուղգործիքներ չափազանց մատչելի գներով։ Farm Credit Armenia, միակ վարկային կոոպերատիվը Հայաստանում։ Մենք ընկեր Անդրեասյանի հետ, երբ նրանց բակում անսովոր իրարանցում սկսվեց։ Հավաքվել էին մոտիկ հարևանները, նախապատրաստվում էին փուրը վառելու, հաց թխելու համար։ Սա այսկական Հայաստանը, մենք թոնրով ենք թխիլիսել էլ հիմել փրի ենք վերածել, շատ շուտ, մի երև մի 70-80 տարիքերի գյուղում փուր կա։
մենք տեսել չենք, մենք աչքերնից որ բացել ենք, տեսել ենք թուրուն ենք, հացը պտիս են լյարժեք, սրտով տխես, ջիգարյով տխես, սիրով տխես, հունցիլա, մչև, այտո ժամով պտի տխես, մի ժամ հունցումես, ժամուկես հունցումես, եր Ամեն ինչ պետք է իր ժամանակին արվի, բուրը պիտի բավարար տականը, ոչ շատ, ոչ քիչ, մի դեպքում հացը կվարվի, մյուս դեպքում լավ չի բարձրանա, լավ չի եպվի։ Ինչպես Մովսեսցիները, այնպես էլ Շամշադինի մյուս գյուղերի բնակիչներն աչք են ընկնում իրենց անկեղծ և բացսիրտ հյուրասիրությամբ։ Ասում են, հասն իր թխողին է նման։ Այս շրջանում ավանդական ընկալմունք լավաշ չեն թխում։ Փոխարենը տեսեք, թե ինչպիսի հացն են Շամշադինում լավաշ անվանում։ Շամշադինյան լավաշից հետո էլ արդեն իսկական թմբլիկ հացի թխման հերթն է։ Հացաթխման արարողությունից հետո էլ ինչպես ամենուր այնպես էլ Շամշադինում առաջին համտեզը տակ-տակ են անում պանրով, խաղողով, մի բաժակինով կամ մաճառով։ Անուշտատն էլ մաճար գինու պատրաստությունները վերջացրել է, ընթացքի մեջ է օղի թորելը։ Ածմանք ես հենց խոբի մեջ, ընկլախարն եմ ջերմաց ապկցի մեջը, ինքը ծույսատալ էլ, որ ինչքան ապկցի, ճուրենք ածմ, որ պտկնալ եմ ճուրենք տանել, իրան ճրից ածմանք։ Հարևանուհու կողքին միշտ եւ ամեն հարցում կանգնած է Արփենիկ տատիկը, Անուշտատի հավատարիմ ընկերուհին։ Այս ընկերությունը սկսվել է դեռ նորահար ժամանակներից ու ոչ մի ակնթար չի ընդհատվել։ Շատ լավ ընկերուհին ենք, շատ։ Մրդիմս ինչ են ասում, Ալիխանյան եղբայրն ինձ եկան։ Որտե՞ղ են ճալքինը եղեցին տանը, հա։ Ասում Ալիխանյան եղբայրն ինձ եկան, հետիանում են դրել մեր երկուսին։ Մովսեսը բավականին մեծ գյուղ է, բնակչության թվով տարածաշրջանում երրորդն է, այսօր պաշտոնական տվյալներով մոտ 2000 մարդ է ապրում, սակայն առկա բնակչությունը գրեթե 1600 է, գյուղից շատերն են մեկնել արտագնա աշխատանքի, ոմանք բնակություն են հաստատել Երևանում, բայց Մովսեսից դուրս եկածներից և ոչ մեկը գյուղը չի մոռանում, անհրաժեշտ պահին գյուղի և հարազատ գյուղացու կողքին են, ամեն առիթ օգտագործում են թեկուզ մի քանի օրով Մովսես գալու, հարազատ հողից ու ջրից կարոտն առնելու համար։ Պատվասեր և ոչ թե խոսքով այլ գործով հայրենասեր Մովսեսցիների շնորհիվ էլ գյուղում Սուրբ Աստվածածին չքնաղ եկեղեցին կանգնեցվեց։ Այստեղ նախկինում էլ եկեղեցի է եղել, որը 1937-ին խորհրդային իշխանությունները քանդել են և փոխարենը դպրոց կառուցել։ Նախկին եկեղեցուց պահպանվել է միայն արևելյան պատն ու մկրտության ավազանը։ Սուրբ Աստվածածնի օծման արարողության օրը շատերն այստեղ մկրտություն ստացան։ Այսօր էլ նույնիսկ հարևան գյուղերից գալիս են Մովսես, հոգևոր արարողություններին մասնակցելու, Աստծո օրհնությունը ստանալու, մկրտվելու համար։ Եկեղեցում պսակադրություն դեռ չի եղել։ Անհամբերությամբ սպասում են առաջին զույգին, որ իրենց սերն ու միությունը Սուրբ Աստվածածնում Աստծո առջև հավաստեն։
Եկեղեցիների եւ հոգեւոր հովիվների բացակայությունն աղանդավորների համար պարարտ հող է ստեղծում։ Ուստի Մովսեսի եկեղեցին փրկչական է ոչ միայն այս գյուղի, այլև ողջ տարածաշրջանի բնակիչների ճշմարիտ հավատքի համար։ Նույնիսկ 7 տասնամյակների խորհրդային աստվածամերժման տարիներն այստեղ քրիստոնեական հավատքը եւ երկնուղերձ աղոթքները չեն մոռացրել։ Ծողիկ տատն իր աքլորին որդակին եկեղեցի է բերել օրհնելու, պատրաստվում է մատաղանել, պատճառը չի ասում, անձնական է, բայց հիշեցնում է, մատաղն անում են, երբ մերձավորը մի վատ բանից փրկվում է։ Եկեղեցու բակում աքաղաղին զոհաբերել չի կարելի, դրա համար էլ հարևանուհու բակ է բերում կանգնեցված խաչքարի մոտ մատաղն անելու։ Եվ աշխատատեղ չլինելու պատճառով Մովսեսից շատ երիտասարդներ են հեռանում, գրեթե յուրաքանչյուր ընտանիքից արտակնա աշխատանքի մեկնածներ կան, բայց Մովսեսը շարունակում է ապրել, պահել կենսունակությունը, հերացողներն ու մնացողները ձեռք-ձեռքի տված փորձում են շենացնել գյուղը։ Սա գյուղի մշակույթի տունն է, որը պատերազմի տարիներին որպես զորամաս է ծառայել։ Այս շքեղ ճարտարապետական լուծումներով աչքի ընկնող շինությունն իր դռները բացել է 1959 թվականին, կառուցվել է թամանյանական նախագծով։ Դպրոցում մոտ 170 աշակերտ է սովորում, նորակառույց և գեղեցիկ մանկապարտեզում 35 երեխա կա։ Մովսեսում յուրաքանչյուր երեխա իբրև ապագա սահմանապահ զինվոր է մեծանում։ Զենքի տարատեսակներին ծանոթ են ոչ թե ֆիլմերից, այլ սեփական աչքով են տեսել։ Կրակոցի ձայնից կարողանում են արդեն ճշգրտորեն գուշակել, թե ինչ զենքից է այն արձակվել։ Այսօր Մովսեսցիներն իրենց պատկանող ոչ բոլոր հողատարածքներն են կարողանում մշակել։ Հարյուրավոր հեկտարներ ականապատված են։ Սա չի նշանակում, թե մնացած տարածքներում աշխատելն ապահով և անվտանգ է։ Մշակելի հողատարածքների մեծ մասը գտնվում է ադրբեջանցիների նշանակետի ներքո։ Մարդիկ աշխատում են և հող մշակում թշնամուց ընդամենը մի քանի մետր հեռու, այլևս ոչ մի թիզ հող չեն զիջելու, կապրեն ու կաշխատեն սահմաններում, բայց թշնամուն սեփական հողի վրա ոտք դնել թույլ չեն տա։ Մովսեսում կարելի է օրեր, շաբաթներ անցկացնել։ Յուրաքանչյուր արևածագը դիմավորել Մովսեսցու խիզախության ու նվիրվածության դրսևորմանը ականատես լինելով, իսկ մայրամուտին հրաժեշտ տալ Մովսեսցու անդրդվելիության և զարմանալի համառության փաստումով։ Հայի ուժի մասին պատմության վերջում այստեղ կախման կետեր են դրված, ոչինչ դեռ չի ավարտվել։ Նույնիսկ երբ Մովսեսին ու Մովսեսցիներին հրաժեշտ տվեցին, այս մարդկանց ուժի և կամքի առասպելը մեզ համար չավարտվեց։ Որոշեցին գնալ Մովսես այգեպար ճանապարով, որը մեծ խրամատ է հիշեցնում։ Բանն այն է, որ այստեղից ադրբեջանական դիրքերը շատ մոտ են, դրա համար էլ ժամանակին անցնող դարձող մեքենաների ուղղությամբ մեր թշնամի հարևանները կրակոցներ էին արձակում։ Մովսեսցիներն այս հարցի լուծումն էլ գտան։ Մոտ 4 մետր բարձրությամբ հողաշերտ կառուցեցին, այստեղ ճանապարհային նշաններ չկան, գնում ես հուսալով, որ ճամփան քեզ կտանի այնտեղ, որտեղ ուզում ես հասնել։ Մովսեսի ճամփաներն էլ իրենց բնակիչների պես զգոն են և աչալուրջ։ Շուտով արդեն Շամշադինի տարածքին էլ հրաժեշտ կտանք, բայց ինչպես նախկինում, հիմա էլ, արևի երկրին ոչ թե մնաս բարով, այլ մինչ հանդիպում ենք ասում։